Նախադեպ կարող է լինել ձերբակալել կալանավորել այն զոհված ինտերվայուներ ծնողներին, ովքեր ընդդիմանում են իշխանությանը։ Ես կարծում եմ մեկ մոտիվացիա հասարակությանը առանց այն էլ ծանր բարոյական իրականության մեջ ապրող հասարակությանը մեկ անգամ ևս վահաբեկել, վախեցնել, սսկեցնել, ինչպես հիշում եք, ինչպես Կարոզ Արշավը սկսեց պատերին ձեփել, ասֆալտերին ձեփել, սա Հայաստանի պարտությունները խորացնող վճռ է, հասարակությանն է մեկ անգամ ևս ահաբեկել, դատական, այդ ուրջը հիշում եք, այն ուրջը ինչ օգտակ քաղաքական ասպարեզ, դա այդ ուրջն է, մեկ դատարանում է գործածվում, այդ ուրջը գործածվում է ազգային ժողովում, այս իշխանության դեռակին է, ոչ մի ասպարսելի բան չկար ուղղակի, դեք իրավականի կողմից նույնքան էլ ուղղակի անբարոյականություն է, կնոջը, առաջական խնդիրների ունեցող տղաճը, այսպես դատապարտվում են բոլոր զոհվածների ծնողների և նաև վերահսկողությունները։ Եվ նաև ես կոպտրելու առաջից ես շատ պիտի զննամ, որ նաև վստահեմ ինձ մաղոր եթերում այն հասարակությունը հասկանա։ Այդ անը նստած մի հասարակությունը հասկանա, որ անասխանության, անբարոյականության, մարդկային խղճի սպանության այս զենքը բաղավարում է։ Ես եք տանը նստած անձիկ, նաև հայտնում են կարծիք, որ պարզապես քայլում են, գործողություններ չկա, որը կարող է բերել ինչ-որ հաջողության, որտեղ Երևանի փողոցներով զբոսնելու դեպքեր եղել են, որոնք չեն վստահել հաջողության, հետևաբար այս անգամ ևս Երևանով կտրվել է, ինչով պետք կտրա, պետք է կայանի։ Ես ստացել եմ ասել, որ սա իրականության ես ինքնաբուխ երկ է, ինքնաբուխ ընդդիմում է, և այստեղ քաղաքական գործընթացի կազմակերպական այսպես ներդրում չունի։ Ծնողները, որոնք արդեն 3 գիշեր ընդհակ մենք ևս շատ քաղաքական գործիչներ են, նրանք պատգամավորներ, ովքեր երաշխավորությունից է ասում, որ երաշխավորություն տվեցին, մենք 3 օր այնտեղ էինք, բայց սա իրենց նախաձեռնությունն է, այսօր ասում է ինքնաբուխ այսպես պայքար ինքնաբուխ բերալիք է, և ես կարծում եմ մարտական այս ձեռնոցը նկատի ունի, թե հասարակությանը և թե քաղաքական ինքնաբուխը Հայաստանի բաց սպառնալիքները այլևս սպառնալիք երազանցելու ենք, և մենք այսօր ունենք պետություն հայրենիք ունենալու և չունենալու սահմանադրությունները։ Տիկին Կարիստյան, այսօր հասարակությունը զուգահեռներ էր անցկացնում զոհված վրա ենթարկված երիտասարդ աղջկա Սոնա Մնացականյանին, և այս դեպքի միջև նշում էին, որ ակնհայտ կա, այսպես ասած, հրահանգդուք համաձայնեք սրա հետ վերելիս։ Այդ զգացողությամբ ես մի քանի օր ապրում եմ, երբ մարդու կյանք խլած, Փաշինյանի այդպես կողմեջը մեքենայի անիվների տակ սպանված երկու մեղավորը և մեղավորները այսօր ազատության մեջ են, և այսօր ազատությունից զրկում են Երուսաղեմի վրա։ Մեկ անգամ սա խոսում է այն մասին, որ Հայաստանում վաղուց դատական համակարգ, ինչպես էլ դատախավությունը, մեկ մարդու գործիքը քաղաքական պատմեր կատարող գործիք, որտեղ իրավականի կողքին մեկ անգամ ես շեշտում եմ, իրավականի կողքին նաև ճնշված են բոլոր բարոյական դերերը։ Այո, շատ թերթեր են, անհատությունը Սոնայի, որը լավան երթով
լավ այն երկու վրա եւ մեղամները պատժված չեն, ազատության մեջ են, գուցե այս մայր մինիչ անում բայերում են բնությունը, կյանքը, երաշտություն են լսում, այսպես արդյունական սազանդարների կատարման, իսկ այսօր մենք նրանք դատական համակարգը անազատության մատնեց դերասած է պետք է բարեյականություն, դատական չունեմ եւ բռնադերություն, եւ ընդհանրապես նրանք ինչպես թքել են հայ քաղաքացիները, թքած ունեն պետական ինստիտուտները, ծածկ են հայերի, եւ դատական դասը հստակ ճարագին։